Ողջույն, հարգելի հետևորդներ, ես Ստեփանավան քաղաքի բնակիչ Էրիկ Եղինյանն եմ։ Ցանկանում եմ բոլոր կենդանասերներին զգուշացնել, որպեսզի դուք զգուշանաք Գագիկ Պետրոսյանից վերջինիս ծուղակը չընկնելու համար։ Մասնավորապես Գագիկ Պետրոսյանը կենդանասեր Սոֆիա Գալուստյանից խարդախության եղանակով խաբեությամբ հափշտակել է 6 միլիոն դրամ, իբր թե կենդանիների կացարան կառուցելու համար Սոֆիա Գալուստյանին հողատարածք վաճառելու մտացածին պատրվակով։ Սոֆիա Գալուստյանին օգնելու նպատակով Էրիկ Եղինյանս, ով հանդիսանում եմ Սոֆիա Գալուստյանի ներկայացուցիչը, քաղաքացիական հայցով դատի եմ տվել Գագիկ Պետրոսյանին, Գագիկ Պետրոսյանից հօգուտ Սոֆիա Գալուստյանի 6 միլիոն դրամ բռնագանձելու պահանջով։ Դատարանը բավարարել է Էրիկ Եղինյանից փաստարկված հայցը և դատանի վճիռը կհրապարակվի 2026 թվականի հունիսի 25-ին։ Այս գործի վերաբերյալ բոլոր մանրամասների մասին կարող եք տեղեկանալ Datalex կայքի միջոցով։ Այն կենդանասերները, ովքեր տուժել են Գագիկ Պետրոսյանի խարդախությունների արդյունքում, կարող են դիմել ինձ, կարող են կապ հաստատել ինձ հետ, և ես պատրաստակամություն եմ հայտնում Գագիկ Պետրոսյանի հանցավոր գործողություններից տուժած բոլոր կենդանասերներին անվճար աջակցել Գագիկ Պետրոսյանին դատի տալու համար, քանի որ իմ ողջամիտ դիտարկմամբ չի բացառվում, որ Գագիկ Պետրոսյանի գործողություններից տուժած անձինք շատ լինեն, այսինքն շատ հնարավոր է, որ ոչ միայն կենդանասեր Սոֆիա Գալուստյանը տուժած լինի Գագիկ Պետրոսյանի գործողություններից, այլ նաև շատ հնարավոր է, որ Գագիկ Պետրոսյանի գործողությունների արդյունքում տուժած լինեն նաև այլ կենդանասերներ նույնպես, և եթե կան այդպիսի անձինք, ապա կարող են կապ հաստատել ինձ հետ, և ես հավաստիացնում եմ, որ ես անվճար պատրաստակամություն եմ հայտնում պաշտպանել ձեր իրավունքները Գագիկ Պետրոսյանին դատի տալու հարցում։ Այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։